Հաջորդը, որ ուզում եմ ընդգծել, պետք է ասեմ նաև, որ Սիրիայի ուղղությամբ մեր աշխատանքները նույնպես շատ կարևոր եմ համարում, գիտեք, օբյեկտիվ և սուբյեկտիվ բազմաթիվ հանգամանքներ կային, որոնք Սիրիային հումանիտար օգնությունը պակաս հասանելի էին դարձնում և պիտի արձանագրեմ, որ Հայաստանը առաջին երկրներից էր, ով որոշում կայացրեց և հումանիտար օգնություն ուղարկեց Սիրիա, մենք պլանավորում էինք նաև և պլանավորում ենք արտաքին գործերի նախարարի այցը նաև Սիրիայի Արաբական Հանրապետություն, և նաև եթե Սիրիայի մեր գործընկերները դեմ չլինեն, առաջիկա մենք նման այց կկազմակերպենք, նաև կարծում եմ Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարը պետք է անպայման այցելի, այց կատարի Սիրիա, որպեսզի նաև մեր զորակցությունը արտահայտվի, և իհարկե մենք մեր հնարավորությունների չափով պիտի նաև հաղորդակցության մեջ լինենք և Սիրիայի և Թուրքիայի կառավարությունների հետ, որպեսզի տեսնենք, թե ինչ հնարավոր աջակցություն կարող ենք ցուցաբերել, որը մեր կարողությունների սահմանում է, և նաև այդ աջակցության օգնության անհրաժեշտությունը կա, և ցավալի է, որ նման պայմաններում մենք գտնվում, այսինքն այդպիսի աննախադեպ աղետ է տեղի ունեցել, բայց մյուս կողմից մենք չենք կարող անհաղորդ լինել այդ աղետի հաղթահարման գործում մեր տարածաշրջանի երկրներին, մեր հարևաններին աջակցելու հարցում։